Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի ծառայողների կողմից իրականացված միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Ուժեղ Հայաստան կուսակցության անունից հանդես եկող անձինք Ազգային ժողովի ընտրություններին իրենց կուսակցության օգտին քվեարկելու եւ համակիրներ հավաքագրելու պայմանով Արարատի մարզի Մասիս համայնքի Արբատ բնակավայրի մի շարք ընտրողների տվել են ընտրակաշառք եւ նյութապես շահագրգռել կուսակցության ղեկավարի տան մոտ անցկացվող հավաքին մասնակցելուն։ Ամենից քեզ խրգեմ ուրիշ երկրներ, քո տունը փոխրգեմ, Գեղամ ջան։ Այդպես չի պետք է։ Յոթը լավ քանոք այդ խաբարարը ասեք գա։ Կարող եմ ամաչումա, նեղնա, արա չեմ մտնում ընկեր։ Գիտեմ, ես թափուկ փող ա տալու։ 100%, 100%։ Այդ ասի Գեղամ մեկը թափու մի ասրա մեջ տաները տը կսարքես։ Բա լմա տաները։ Տաները տը կսարքես ասած։ Դու Արբատի համայնքապետն ես, չէ՞, Նարիման ջան, ինչպես ասում եմ, ինչպես։ Փոքր արմատն է քոնն անում։ Ես էլի չեմ վախեմ, բայց ախպեր, մենք մեզնով էլի աշխատել ենք, պետք չի բիբիշ ասած, խնդիր չկա։ Անունները մենակ, հեռախոսի մեզի պետք չի, որ կապ դրի։ Աստված բաշխու, եթե արձելի քեշով աշխատավարձ ենք։ Այսօր Հա, հա, Հովուն է, Տաշիրցին է։ Այդ տղեն ա սաղ չափը իրա ձեռը։ Հա, էս է։ Հա, Հովուն է, այսի Տաշիրցին է։ Էսի է, Տաշիրի հենց Սամոյի բանն է ինքը, դրածն է ստեղ։ Բայց ինքը Տաշիրցի է։ Էսի, Տաշիրի կողմից մարդ է։ Հա, շտաբից հայտը։ Փողի թեման ասել ենք, ջան, չխոսենք։ Ես էլ եմ ինձ 6 հոգու անուն պետք է գրել, ամիսը 2000-ով աշխատավարձ տալ իրենց։ Ո՞ւմ գրենք, ախպեր։ Հա, նայենք, ոչ ամեն մարդ գրեն, որ գոնե մի բան անենք։ Ախպեր, ռոջիկը աշխատավարձեր կտար ես, քանի օր ինձ կտամ, Հովան ջան, այդ 200,000 ռոջիկ մը հարցեր։ Խոպար չտա Աստված, սրանք էս ռուգն ես տան, թողում ենք եթանք խոպան։ Ախպերս, նա տաշոկրի լիքը թեմաներ կա ստե։ Բան ջան, դա ամոթ բան չի, ամեն ընկերոջը բարը, ախպեր պետք է, վերջու այդ իմ խատն էսքան արել եմ գյուղը, պետք է ձեն տան, ախպեր։ Իմանաք ինչ է, կողքից էլ ինչ է, խի ռոջիկ ախպեր, էդի եսի ոչ իր ջեբից է, ոչ է, դա ամոթ բան չի, բա դու վազում ես։ Մնաց 4 հատ դեպքը։ Երկուսն որ ասեի, եթե ժամանակ Ես կարծում եմ էդի վաղը բան։ Եթե չէ, չէ։ Ես հիմա էս էլ ասել եմ բերեն 50-50 ձայները բերեն, նոր տամ ասել եմ։ Չամադանով փող եք վաշտի փող բերեն։ Խաբար կանեմ, ես էլ վաղը խաբար կանեմ, էլի, որտեղ կարող է հենց ինքը բայց պարտադիր նայել, նայ որ շատ։ Նայ նսիպայ։ Վիդեո։ Աշխատավարձը տալու չէ։ Այդ բանը չի կանացի։ Հա։ 200 բերեն, երկու հոգու չէ վերցել։ Ինչ է։ Երկու հոգու չէ վերցել, իր Ոնց անենք, վաղվա վրա մի հատ ինչ-որ ցուցակ դեր կհավքենք, տենանք ինչ։ Վաղվա կա։ Արա գոնե մի 30 հոգի տանք գոնե խայտառակություն։ Ախպեր, ասում, մարդ բերեք, եթե պատասխանատվություն գցնեմ վրեզ, ես պետք է ցույց տամ, ախպեր։ Ստես դե գյուղում եմ ես։ Ախպեր, հա, մի 25 հոգի կա։ Գյուղում պետք է 25 հոգի։ Հիմա ես քեզի ուրիշ հարց եմ տալի։ Հիմա ես որ 10-ով կանեմ, ախպեր։ Կարամ 100 հոգի ճարեմ, կարամ 200 հոգի ճարեմ։ Թող իրանք իրար գան, ախպեր։ 5 հոգուն տեսել ենք, ախպեր։ Հիմա իրանք իրար եկել են, դալշը եթանք առաջ, ախպեր։ Դե որ 15 հոգի ես երկու օրվա մեջ ճարել ենք, 50 էլ կճարենք, 60 էլ կճարենք։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են վարութային գործողություններ։